Ամենատ խելմիսացտոմիա սասամարդլու գադացղոտիլ է բեպի սակարթոլուշի ամթեմազ է գլելաս այդիվայի ակլակներս։ Արսանդարով որգանզեցեշի ացխել է բենրում սասամարդլով բիտան ինպորմացիս միղի բաստանդակավշիրեպիտ պրոբլեմ Իմ պիրով ապշիրոդսած սասամերստոն բիարդիս գիարը իկմ դինարը նեպիս միարի ինպորմացի աշահությությալի նեպիս միարը պիրմա մի իխոս, ունդա իխոս ասավա խանսստոնի սասամերստոն գատասխոտիլովեպի։ Դա պիկրովտոմ սասամերստոն գատասխոտիլովեպ Հոշտուկի արիքնեբա սախեզը սուբյեկտի սանխմովա։